Սիրելի շրջանավարտներ, ջերմորեն շնորհավորում եմ վերջին զանգի կապակցությամբ, սա ձեզ համար նոր ու ավելի մեծ կյանքի սկիզբ է, որը իր հերթին պահանջում է պատասխանատվություն և պարզ է, որ առաջ են գալու մի շարք դժվարություններ, որոնք հաղթահարելով պետք է ավելի կայանակ ու այդպիսով ծառայեք մեր քաղաքի ու երկրի զարգացման ու առաջընթացի գործին։ Վերջին զանգի հնչյունները ազդարարում են այն, ինչի մասին երազում է յուրաքանչյուր պատանի՝ մտնել նոր կյանք, ստանալ մասնագիտություն, ապա նաև գտնել աշխատանք ու կազմել ընտանիք։ Տղաների դեպքում փոքրինչ այլ են, նրանք այդ ամենն անում են ամենակարևորից հայրենիքի հանդեպ իրենց պարտքը կատարելուց հետո։ Սիրելի շրջանավարտներ, մաղթում եմ հաջողություններ ձեր ձեռնարկած բոլոր գործերում, բոլորից վաղվա օրը ձեր ձեռքերում է, ուստի պետք է պատասխանատու լինեք ձեր ուսման ու առաջընթացի գործում։ Վաղվա զինվորը, բժիշկը, ուսուցիչը, իրավաբանը դուք եք։ Բարի ընթացք ձեզ, թող որ ձեզ սպասվող ճանապարհը հարթ ու կանաչ լինի։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ այս նվիրական օրվա կապակցությամբ։ Ստեփան Ավանի քաղաքապետ Միքայել Ղարակեշիշյան։ Ստեփան Ավանի ավագ դպրոցի շրջանավարտները վերջին զանգի արարողությունը սկսում են հարազատ դպրոցի բակից, այստեղ նախ լուսանկարվում են, հետո խաղաղության խորհրդանիշ աղավնիներին են երկինք բաց թողնում, իհարկե բարձր տրամադրությամբ։ Հետո արդեն հարազատ դպրոցի պատերից ներս տնորենն է բարի ճանապարհ մաղթում շրջանավարտներին ու ներկայացնում առաջին անակնկալը, որ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից է շրջանավարտներին հատկացված գումարի մի մասով է պատրաստվել։ Կարեն Կարապետյանը այն մարդն է, որ ձեզ հովանավոր է կանգնել առաջին դասարանից։ Ես ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել ազգային ժողովի պատգամավորին մեր բոլորի անունից և ձեր անունից, և մաղթեմ, որ նա միշտ լինի մեր կողքին։ Որոնց ապահարություններով ու բարձր տրամադրությամբ շրջանավարտները արդեն միջոցառման սրահում են այստեղ ներկաներին, ողջունում է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի օգնականը, փոխանցում Կարապետյանի շնորհավորանքն ու մաղթանքները։ Շնորհավորում եմ առաջին հերթին մեր դպրոցի շրջանավարտներին և մեր քաղաքի բոլոր շրջանավարտներին և Հայաստանի Հանրապետության բոլոր շրջանավարտներին։ Մաղթում եմ նրանց կանաչ ճանապարհ, երջանիկ լինեն, բախտավոր լինեն, ամեն մեկը կյանքում գտնեն իրենց տեղը, թող զենքի ձայն չլսեն, թող միայն երաժշտություն ձայն լսեն, թող մեր երեխաները կազմեն լավ իսկական հայկական ընտանիքներ և մենք նրանցով հիանանք ու հպարտանանք։ Իսկ ես այսօր իսկապես մեծ հպարտություն եմ ապրում, որտև կյանք ենք ճանապարհում 58 շրջանավարտ, որոնցով հիանում եմ, հպարտանում և համոզված եմ, որ հետագայում էլ նրանցով պետք է հպարտանամ։ Կյանքս կտամ հայրենիքիս, հոգիս Աստծուն պատիվս ինձ, ձենքս որ դուս իսկ սերս մայրերին կտամ։ Հպարտայած բարի ժպիտ, վերջին խոսքեր պատիվ ունեն, Բիբլիական մասիսի պես, դուք միշտ հզոր, այո սպաներ, պատիվ ունեն։ Աստված օրհնի ամենքիս, Աստված բոլորի ձեր կյանքի բոլոր ճաղերը։ Շատ ուզված եմ, նախ իմ աղջիկն է ավարտում, հետո ավանդույթ է արդեն վերջի զանգին, բոլոր ուսուցիչները հուզված են լինում։ Շնորհավորում եմ բոլորին, բոլոր շրջանավարտներին, ծնողներին, ուսուցիչներին այս գեղեցիկ տոնի կապակցությամբ և ցանկանում եմ, որ մեր շրջանավարտների գլխավերևում անամբ երկինք լինի, կանաչ ճանապարհ ունենան և մեր երկիրը խաղաղ լինի, որ մենք ոչ մի անգամ չմտածենք, որ արկերի պայթյուն կլսվի կամ երկնքի խաղաղությունը հանկարծ կարող է խախտվել ինչ-որ ավելորդ ձայնից։ Մյուս ժամանակ ընկերներին, որ առողջ լինեն, հաջողակ լինեն ու կյանք միանցուսացին հասնեն։ Իրանց հաջողությունն ամենակարևորը, իրանց բոլոր նպատակներին հասնեն, երազանքներին, այդքան։ Շրջանավարտներին մաղթում եմ լավ ուսում, ուսման մեջ հաջողություն,
որ հասեն իրենց նպատակներին հասնեն ու այն չլացեն։ Մաղթում եմ, որ բոլորը հասնեն իրենց նպատակներին, ընդունվեն ու երջանիկ լինեն։ Երջանկություն, ուրախություն։ Բոլորին կանաչ ճանապարհ եմ աղթում ու թողին այս նպատակներին հասնեն իրենք կյանքում, հասու կյանքում։ Հարկ Քաջի Մահովը կազմել արյու զինվորներին։ Ստեփանավանի 6-րդ դպրոցի շրջանավարտները վերջին զանգի արարողությունը սկսում են քարորիա պատերազմում հերոսաբար ընկած զինվորների հիշատակը 1 րոպե լռությամբ հարգելով։ Դպրոցականները իրենց կոչին մեկ մարդու նման արձագանքելու համար մեկ բառով են պատասխանում՝ շնորհակալություն, ապա մեկ քայլ առաջ են գալիս այն տղերք, ովքեր մեկ ամիս անց պետք է զորակոչվեն, ապագա հերոսներին բարի վերադարձ կրկին բոլորի մաղթանքն է, ու լռությունը ծափահարություններով է ընդհատված, եթե դպրոցներում վերջին զանգ է, մանկապարտեզներում փոքրիկները իրենց մանկությունն են վայելում, հողագործն ու հացթուխն էլ իրենց գործին են, ու այսպես շարունակ, նշանակում է պաշտպանված ենք, խաղաղության համար էլ պարտական ենք այսօրվա ու վաղվա զինվորին, ծափահարություններով անգնահատել ինչի գնահատվում, բայց որքան ուժգին, այդքան լավ սկզբունքով հանդիսատեսը ձեռքը ձեռքին է զարկում։ Այս ամենից հետո երախտագիտության խոսքեր են լսում մանկավարժները, ծաղիկներ, հուզմունք ու շնորհակալություն, 12 տարի ուղեկցելու, սովորեցնելու ու այն ամենի համար ինչ արվել է, հետո մի քանի երկրների ազգային պարերով են հանդես գալիս օրվա հերոսները, բայց դե հայկական ու ուրիշ է արձանագրում են շրջանավարտները ու անցնում գործի։ Ձեզ առողջություն, նպատակներ իրականացնում։ Դուք մեր քաղաքի պատիվն եք, յուրաքանչյուրը։ Ինձ թվում է, քաղաքվասների բոլորիս նպատակը և ցանկությունը նա, որ դուք հասնեք ձեր նպատակներին։ Ու այսպես վերջին զանգի արարողությունը ձգվում է 2 ժամ, հումոր, ասմունք, երգ, պար, այն ամենի ինչ կարելի է սպասել ու անգամ անսպասելին, առաջինը ավանդույթները պահելու, երկրորդը տարբերվելու համար։ Շրջանավարտները էստաֆետը հանձնում են ապագա դպրոցականներին, հենց նրանց է վստահված հնչեցնելու վերջին զանգը։ Ամենավերջում ամենակարևորը բեմում հոգևոր հովիվն է, առանց օրհնության թույլ չեմ տա նոր կյանք մտնել, ասում է վերջինս, ու բոլորի շուրթերին տերունականն է։ Որևինս ես, սուրբ եղիցի ամնքով, եկես է արքայությունքով, եղիցին կամքով, որպես երկինս է վերկրին, հսաց մեր հանապազոր տուր մեզ այսօր, երդողն ես պարտիս մեր, որպես և մեկ տողունք մերոց պարտապանած, և մի տանիր զմեզի փորձություն, այլ պրկե ազմեզի չարեն, զիքոյ արքայություն, և զորություն, և քաղաքավիտյանս ամեն։ Հաջողություն ուսման մեջ, հուզմուկ, բենակ հուզմուկ։ Նորանոր հաջողություններ, կանաչ ճանապարհ։ Շատ դժվար է այս պահին ինչ-որ բառեր, ճիշտ բառեր գտնել արտահայտելու։ Շատ, չգիտեմ, անասելի վիճակ, ուս իրքներից։ Բոլորին եմ մաղթում ոչ միայն իմ բալիկին, կանաչ ճանապարհ, թող բոլորի ապագան երջանիկ լինի, շնորհավորում եմ բոլորին, շատ շնորհակալ ենք։ Ամենակարևոր առաջին հերթին ալամբ երկինք, խաղաղություն։ Շնորհավորում եմ մեր դպրոցի բոլոր շրջանավարտներին, ինչպես նաև հանրապետության բոլոր շրջանավարտներին, նրանց ցանկանում եմ բազում հաջողություններ, առողջություն եմ ցանկանում, իղձերի իրականացում, ով ինչ նպատակ ունի թող իրեն նպատակներին հասնի։
Ստեփանավանի քաղաքապետ պարոն Միքայել Ղարաքեշյանի կողմից եւ ողջ աշխատակազմի անունից շնորհավորում եմ ձեզ օրվա վերջի զանգի կապակցությամբ։ Ստեփանավանի դպրոցներում վերջին զանգի արարողություններին ներկա եղել նաև Ստեփանավանի քաղաքապետարանի ներկայացուցիչը Մարինե Վահրամյանը, բոլոր շրջանավարտներին հանձնել է Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանի շնորհավորագիրը։ Մայիսի 28-ն արդեն 98 տարի է նշվում է որպես Մայիսյան հերոսամարտերի հաղթանակի եւ Հայաստանի առաջին հանրապետության հռչակման օր։ Ղարակի Լիսայի, Բաշապարանի եւ Սարդարապատի հերոսամարտերի ժամանակ հայկական զորքերը կարողացան դիմակայել թշնամու ներխուժումը Անդրկովկաս եւ փրկեցին Հայաստանը լիակատար բնաջնջումից։ 1918 թվականի մայիսի 28-ին հայկական ազգային խորհրդի կողմից ճանաչվեց Հայաստանի առաջին հանրապետությունը։ Առաջին հանրապետության հռչակման օրը յուրաքանչյուր տարի Մեծչուկով նշվում է Ստեփանավանում։ Ավանդույթի համաձայն Ստեփանավանի մշակույթի պալատում երաժշտական բոլոր խմբերը եւ արվեստի դպրոցի սաները հանդես եկան կատարումներով եւ նշեցին առաջին հանրապետության հռչակման օրը։ Մասնակիցների կատարումները հիմնականում հայրենասիրական բնույթ էին կրում, իսկ դրա նպատակը մեկն է՝ ոգևորել թե ներկաներին և թե սահմանին կանգնած հերոսներին, ովքեր իրենց այրան գնով անսասան են պահում հայրենիքի սահմանները։ Տեղ հազար քահանայի առաջնորդությամբ էլ ներկաները աղոթում են նախ հայրենիքի պաշտպանների բարօրության, ապա խաղաղության համար։ Հայաստան եւ Արցախ, զինվորացն հայոց բանակի, զինվորացն հայոց ազգի եւ երկրապահի, ընդհովանյալ սուրբ եւ պատվական խաչի վրդքոյի խաղաղության, Թրկիա եւ ազատիա, երևելի եւ աներևույթ թշնամուին, արժանավորիա գողության փառավորելս քեզ ընդհոր եւ ընսրփող հոգուի, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Առաջին հանրապետության հռչակման օրը տոնվեց նաև Ստեփանավանի մշակույթի և ժամանցի կենտրոնում։ Այստեղ էլ երկրպագ կամավորների միության հետ համատեղ անցկացվեց «Երկիրը մեր անկախ հզոր պահեցեք» խորագրով միջոցառումը նվիրված հանրապետության տոնին։ Միջոցառման սկզբում ներկաները նախ 1 րոպե լռությամբ հարգեցին ապրիլին Ղարաբաղ-ադրբեջանական սահմանին զոհված հերոսների հիշատակը, որից հետո շնորհավորանքի և երախտագիտի խոսքեր հնչեցին սահմանին մեկնած կամավորների հասցեին։ Ես նման ծամենը մակուրտեմ, ես ձեր ջանին մերը, ես ձեր ցավատանը, բայց աստղեկ մեր սաս կռիվը նա չի բրձը, մենք հայր պետի գնանք, հայրլուն ենք անելու, ես իմ տղեկի էդ մերնելու կետա։ Երկրպագ կամավորների միության Ստեփանավանի տարածքային բաժնի նախագահ Արմեն Էլոյանի եւ Ստեփանավանի մշակույթի եւ ժամանցի կենտրոնի տնօրեն Կարիկ Սուքիասյանի կողմից պատվոգներ, հուշամեդալներ եւ հուշանվերներ հանձնվեցին երկրպագ կամավորներին իրենց արիության եւ պատրաստակամության համար։ Ներկաները նաև Տեղազար քահանայի առաջնորդությամբ աղոթեցին խաղաղության եւ զինվորների բարեկեցության համար։ Որ գյատրի մեջ Հիսուս Քրիստոս ամեն, այդ մեր, որ հետինս ես, սուրբ եղիցի անունքո, եկես սե արկայությունքո, եղիցին կամքո, որպես հետինս է հերկրին, ըսաց մեր հանապազորդ տուր մեզ այսօր, երթող մեզ պարտիս մեր, որպես է մեկ տողունք մերոց պարտապանած, եւ մի տանիս մեզի փորձություն արկերկե ազմեզի չարել, զիկոյ արկայություն, եւ զորություն, եւ քարքավիտյանս ամեն։
Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության աջակցությամբ Գեղարվեստական կրթության միջազգային շաբաթվա շրջանակում Ստեփան Ավանի Անդրանիկ Մարգարյանի անվան Մշակույթի պալատում տեղի ունեցավ ոգեշնչում արվեստի շնչով միջոցառումը, որի ընթացքում հանդիսատեսի դատին ներկայացան Մշակույթի պալատի տարբեր խմբերի սաները, երգ, պար, ասմունք ու անգամ քանդակագործություն տեղում ցուցադրված էին նաև տարբեր խմբակների աշխատանքները, միջոցառումը ուղեկցվում էր նաև վարպետության դասերով, մոտ 1 ժամ Մշակույթի պալատը մարդաշատ էր։ Հայաստանի տարբեր քաղաքներում դուք կարող եք տեսնել եւ ներկայացնել տարբեր միջոցառումների, ցուցահանդեսների, վարպետության դասերի, ֆիլմերի դիտումների։ Այսօր մենք ձեզ կներկայացնենք մեր Մշակույթի պալատի ծրագրային խմբերի ելույթները, երաշտական խմբերի ելույթը, նաև ձերքի աշխատանքների մեր երեխաների ցուցադրություն է լինելու։ Եթե դուք մոտենաք, կտեսնեք, մենք այսօր կներկայացնենք ձեզ նաև վարպետության դասեր։ Գեղագիտական կրթությունը եւ դաստիարակությունը շատ կարեւոր է մեր երեխաների համար, մեր բոլորիս համար, իսկ իհարկե մեր սաների համար դա առաջնահերթ է։ Ես ցանկանում եմ, որպեսզի դուք այսօր հաճելի օր անցկացնեք մեզ հետ միասին։ Բաժը հոգիները չնակի, չնակի, որ այլևս այս շարիքը չգործի, չգործի, բարեկամապեր ասերը աշխարի, երկնքից լույսի չի, մեր ձայնը բարձրաց, մեր ձայնը բարձրաց, Գեղարվեստական կրթության միջազգային շաբաթ ծրագիրն այս ասպարեզում մեր երկրի արձանագրած ձեռքբերումների եւ իրականացվող ծրագրերի յուրահատուկ ստուգատես է։ Գեղարվեստական կրթության միջազգային շաբաթ ծրագրի շրջանակներում Երևանում եւ Հայաստանի Հանրապետության մարզերում իրականացվում են մի շարք միջոցառումներ։ Ստեփան Ավանի Անդրանիկ Մարգարյանի անվան Մշակույթի պալատը բացառություն չէ, այստեղ եւս ավանդույթի համաձայնի ցույց է դրվում տարբեր խմբերի սաների իմացությունն ու տաղանդը։